թե ինչ խոստումներ էինք տալիս մենք, անում էինք թե ոչ, եւ ինչ վիճակում էր գտնվում երկիրը մեր իշխանության գալու պահին եւ ինչ վիճակում էր իշխանությունը թողնելու պահին։ Դե գնահատականը սա է. ինչ վիճակում ես ստացել, ինչ վիճակում ես հանձնում։ Հիմա վիճակը սա է։ Ստոպ, հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Հանգիստ, ես կխնդրեմ, սադրիչներ են գալու, սադրիչներ են գալու եւ շատ հանգիստ պետք է այս ամեն ինչին վերաբերվել։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, հետ, հետ, ժողովուրդ ջան։ Այսպես է լինելու։ Նորմալ է, նորմալ է։ Հա, լավ է։ Ժողովուրդ ջան, սադրիչներ են լինելու։ Գալու են, փորձելու են մեզ շեղեն մեր ճանապարհից։ Այս իշխանությունը ոտից գլուխ սադրիչների իշխանություն է, սադրիչի ղեկավարությամբ։ Այս մարդը սադրեց պատերազմը, 44 օրյա պատերազմը։